Երկրորդ Կորինթացիներ 12:7-ից 9-ում գրած է, որ կարաս դու ուրիշ բան խնդրես, ինքը ուրիշ բան տա քեզ։ Դու կարաս ուրիշ բան խնդրես, բայց ինքը քեզ ուրիշ բան տա։ Ինքը ասում էր, երեք անգամ խնդրեցի, որ սատանի հրեշտակին ինձանից հեռու տանի։ Բայց ասում է, չարեց։ Բայց ուրիշ բան արեց։ Իրան հասցրեց այն վիճակի, որ ինքը պարծենա նեղությունների մեջ, տկարությունների մեջ, բայց ինքը լրիվ ուրիշ բան էր խնդրել։ Եթե դու աղոթքի կյանքին լուրջ ես վերաբերվում, Աստված աղոթքի կյանքին լուրջ է վերաբերվում։ Մեր երիտասարդներին մեկ-մեկ ասում ենք, խորհուրդ ենք տալի, ասում ենք, եթե դուք ուզում եք ինչ-որ մեկի մասին ինչ-որ միտեղ խոսաք, ավելի լավ է գնացեք Աստծո մոտ խոսացեք։ Որովհետև երբ որ ուրիշի մոտ խոսաս, կընկնես ավելի մեծ փորձանքի մոտ։ Երբ որ Աստծո մոտ խոսաս, չէ, Աստված իրան հանգիստ կթողի, կանցնի քեզ։ Կասի՝ իրան դիր մի կողմ։ Ես քո հետ լիքը բաներ ունեմ։ Պետք է աղոթքի կյանք ունենալ։ Ու քո կյանքը 180 աստիճան կփոխվի։ Հոգևոր կյանքի մասին է։ Աշխարհի կյանքը չգիտենք որ կոմկետ է։ Այդքան կարևոր չի որ կոմկետ է։ Բայց քո հոգևոր կյանքը, եթե Աստված մատը դրեց քո վրա, երանելի ես։